Damons. Լինեմ ձեր խմբի համար ես։ Այ, ապրեք, կեցեք։ Կուզեի լինել 5-րդ ժյուրիի անդամ եւ արտահայտվել, բայց քանի որ չեմ, կարտահայտվի Գյուրջինյանը։ Իսկապես просто հրաշքեք բեմում։ Շատ կրակոտ, շատ պինդ, շատ լավ ու ակի փորձեք ոչ թե ամեն մեկը լինեք ինդիվիդուալ երգչուհի, այլ փորձեք լինել խումբ, լսեք միմյանց, փորձեք ձուլվել, որովհետև ես ոնց հասկաց այս ամբողջ գալասավիդենյան Գիսանեն ինենց գեղեցիկ մտածեց, շատ գեղեցիկ է, շատ ճիշտ է, երգն է շատ ճիշտ ընտրված, ամեն ինչը գերազանց, մնում է դուք դառնաք տրիո, իսկ դուք կդառնաք տրիո։ Շնորհակալություն Գյուրջինյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Դուք կդառնաք տրիո, աղջիկներ։
Ամդրը է, փոքրիկ նախանձեմ զգում այստեղը տաճը։ Անհնարը, անհնարը, ես նախանձեմ այս խմբին և Գիսանեին, որը որ ունի շատ լավ թիմ, և ես մեկ անգամ եմ կրկնում, նախագծից հետո ես այժմ առաջարկություն եմ անում, որպիսի դառնամ ձեր պրոդյուսերը նախագծից հետո։ Օհո։ Ամեն ինչ շատ լավ էր, երկեցողության մասին արդեն ասեցին, չեմ ուզում կրկնել, այնքան գեղեցիկ էիք, որ այդ ամեն ինչը մոռացության էր ենթարկվում, անգամ դուրս գալիս է, ինչպես եք իրար հետ ֆռում այսպես, ինչպես եք պահում ձեզ, չգիտեմ, կուզենայի լինել ձեր խմբի Միլաձեն, մի խոսքով։ Ես արդեն ուզում էի, ինչի, բայց ես արդեն ասացի, Միլաձեն կգրես, դու մեր խմբի բարերը կգրես, ասել ես, բարերը կգրես։ Դու կարդում Միլաձեն Ավաս այխ տամ դվոյա, երկու մինացեք։ Լավա խոժակ ունեք, գիտեք, էրեք է։ Մեկը պրադյուսրա, մի ուսակ երկու մինացեք։ Չեք կորի, չեք կորի, այո։ Ստոպ, ես էր։ Իսկ իմա, մենք կլսենք Գարիկին, մինչև կրիվենք տալի սիրուն աղջիքների համար, Գ այդ քանի որ առաջին անգամ եք բեմ դուրս գալիս, երկրորդը դուք ուշադրություն գրավելու համար ունեք ամեն ինչ, որպեսզի ուշադրությունը արդեն սևեռեք դեպի ձեզ, իսկ այդ ուշադրությունը արդարացնելու համար պետք է հետևեք Տիկին Գյուրջինյանի խորհրդին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Գարիկ։ Բեմը պահանջում է վիզուալ շատ գեղեցիկ տեսք, բացի նրանի, բացի երկար ոտերից, ոտքերից նաև ընդհանուր, անգամ ավետը շատ գեղեցիկ նայվում է, չնայած ինքը կիսաշրջած գեստով չէ, այնպես որ կարևոր չէ։ Կարող եմ լինել Գիսանը, չէ, չէ, բոլոր ֆանտազիաները երաձայն երկելը և մենք դրել ենք այդ ձայները և մի գուցե փորձություն էր ձեզ համար դուրս գալ բեմ և փորձել երկել տրիո։ Ես գոհ եմ, որ այսքանով ստացվեց ձեր տրիոն այսքանով և կարծում եմ, որ դուք էլ նկատեցիք ինքներդ ձեր սխալները և հետագա պետք է ուղեք դրանք։ Լավ, այսինքն ավելի ճիշտ ձեր էներգիան հետագայում բաշխեք այնպես, որպեսզի ձայնի վրա չանրադառնա ոչ մի կերպ, ձեր շարժումները և այլն։ Ես շատ գոհ եմ իմ աղջիկներից, որովհետև նրանք բացի գեղեցիկ ու տաղանդավոր լինելուց, այո, նրանք շատ խելացի են և շատ լավ լսում են ինձ։ Կեզ արդեն գրկեցի մի քիչ ես կոմ գարնեմ։ Ափսոս, ես չունեմ լուսանկարչական ապարատ, կես կնկարեի։ Քվեարկեք աղջիկների համար, նրանք շողում են ինչպես ադամանդ, բայց նրանց պետք է օպրավա, իսկ օպրավան 11 համարի ներքո կարող եք դուք ձեր քվեարկությամբ ապահովել, 11 համարի ներքո Diamonds խումբը, աղջիկները տարբեր տեղերից են Ռուսաստանի դաշնության, ավասիկ Ukraine, Armenia և Իժևսկ, այսինքն կարող էին ասգիսանել լինել International, ոչ լե, International Diamonds խումբը։